կապեք ամրագոտիները և պատրաստվեք թռիչքի, ձեր տիեզերական արկածները սկսվում են ռակետոն։ Մինչ խաղի մեկնարկը, ընտրեք գումարի չափը և կատարեք խաղադրույք, որից հետո սպասեք հրթիռի թռիչքին։ Հրթիռի բարձրանալուն զուգահեռ գործակիցը կսկսի աճել, մեծացնելով ձեր շահումը։ Ցանկացած պահի հրթիռը կարող է պայթել։ Խուսափեք պայթունից կատարելով քեշաուտ և վերադարձեք երկիր մոլորակ ձեր շահումով։ Միաժամանակ կարող եք կատարել երկու խաղադրույք, դրանով իսկ կմեծացնեք ձեր շահելու հավանականությունը։ Ավտոխաղ ֆունկցիան ձեր խաղադրույքը կկրկնի հաջորդ խաղափուլերի համար, իսկ ավտոքեշաուտ ֆունկցիայի միջոցով կարող եք նշել այն գործակիցը, որի ժամանակ ավտոմատ կերպով կկատարվի քեշաուտ։ Դա ձեզ չի զրկում ցանկացած ժամանակ ինքնուրույն քեշաուտ կատարելու հնարավորությունից։ Այստեղ դուք կարող եք տեսնել տվյալ խաղափուլի մասնակիցների ցանկը և նրանց կատարած խաղադրույքները, իսկ պատմություն բաժնում կարող եք ստուգել ձեր խաղադրույքներն ու շահումները։ Խաղում պայթունի գործակիցը որոշվում է նախօրոք, 10 խաղափուլ առաջ, ինչն ապահովում է խաղի ազնվությունը։ Դուք կարող եք համոզվել դրանում, սեղմելով արդեն կայացած խաղափուլի դիմաց գտնվող ստուգել կոճակը։ Բացվող պատուհանում կրկնօրինակեք բանալի և սոֆ կոդերը։ Տեղադրեք դրանք համապատասխան դաշտերում և սեղմեք ստուգել հաշկոդը կոճակը։ Կհայտնվի կոդ, որը պետք է համընկնի հաշկոդ տողում նշվածի հետ։ Ռակետոն, մաղթում ենք ձեզ բարի թռիչք։